Բարև ձեզ, սիրելի երեխաներ, եթերում հերոստադպրոցն է, և ձեզ հետ է Վիկտորիա Աբրահամյանը։ Շարունակում ենք լուծել ընդհանուր ունակությունների մաթեմատիկական բաժնի խնդիրները։ Եվ ահա մեր առաջին խնդիրը։ A, B, C, D, F, A, D, E, F զուգահեռագծերի A և D գագաթները գտնվում են X առանցքի վրա։ Իսկ B և E գագաթների կոորդինատներն են համապատասխանաբար մինուս 5 և 4.8 տասնորդական և 2 և մինուս 3.2 տասնորդական։ Տես գծագիրը։ Ինչի է հավասար ABCD զուգահեռագծի մակերեսի հարաբերությունը ADEF զուգահեռագծի մակերեսի հետ, և մենք ունենք այստեղ պատասխանները 1.2 տասնորդական, 1.5 տասնորդական, 1.8 տասնորդական, 2 և 2.5 տասնորդական։ Լուծենք այս խնդիրը։ Ունենք A, B, C, D զուգահեռագից, ունենք նաև A, D, E, F զուգահեռագից։ Ինչպես տեսնում եք, այդ զուգահեռագծերի կողմը, AD կողմը, ընդհանուր է։ Մենք պետք է գտնենք հարաբերությունը ABCD զուգահեռագծի, ADEF զուգահեռագծի մակերեսին, ավելի ճիշտ մակերեսների հարաբերությունները պետք է գտնենք։ Ինչպես կարելի է գտնել ABCD զուգահեռագծի մակերեսը։ Հիշեցնեմ, որ զուգահեռագծի մակերեսը գտնելու համար հարկավոր է բազմապատկել կողմը այդ կողմին իջեցրած բարձրության վրա, ապա կարելի է այս B գագաթից իջեցնել բարձրությունը AD կողմի վրա, ապա իջեցնենք, մոտավորապես այսպես ստացվում է բարձրություն, ուշադրություն դարձնենք B կետի օրդինատի վրա, օրդինատը հավասար է 4.8 տասնորդականի, համապատասխանաբար հաշը բարձրությունը սովորաբար մենք հաշտարով ենք նշանակում, հավասար կլինի 4.8 տասնորդականի։ Ուշադրություն դարձնենք ADEF զուգահեռագծի։ Այստեղ էլ կարելի անցկացնել բարձրություն, մեր AD կողմին, ինչպես տեսնում եք, և ինչպես կարելի է գտնել ADEF զուգահեռագծի մակերեսը, բազմապատկել AD կողմը այս բարձրության վրա, որը մենք նոր գծեցինք, և այս բարձրությունը հավասար կլինի 3.2 տասնորդականի, դրական ենք այո վերցնում, ապա գրենք S ABCD, ABCD հավասար է, այստեղ D, հավասար է AD անգամ 4.8 տասնորդական, 8 տասնորդական, իսկ S ADEF, ADEF հավասար է AD կողմը նույն է, ինչպես տեսնում եք, բազմապատկած 3.2 տասնորդականի։ Մենք պետք է գտնենք հարաբերությունը, ինչ ենք անում, գրում ենք AD անգամ, այստեղ կարելի է գրել, եկեք այստեղ գրենք, AD անգամ 4.8 հարաբերած AD անգամ 3.2 տասնորդական, AD-ն և AD-ն մենք կրճատում ենք, և մնում է այստեղ 4.8-ը հարաբերած 3.2 տասնորդականի։ Եվ ստորակետը կարելի է տանել դեպի աջ և համարիչում և հայտարարում, կստանան 48.32-երորդ։ 48-ն ու 32-ը կրճատվում է, 16-ի մնում է այստեղ 3, իսկ այստեղ 2, 3 երկրորդ, իսկ 3 երկրորդը կարելի է ներկայացնել տասնորդական կոտորակի տեսքով, և հավասարը 1.5 տասնորդականի, ապա ճիշտ պատասխանն է այստեղ B-ն։ Կարդանք երկրորդ խնդրի պայմանը։ 4 ուղիղների հատմամբ ստացված անկյուններից մի քանիսի մեծությունը նշված է գծագրի վրա։ Պետք է գտնենք ալֆա, ալֆա անկյունը հավասար է։
Ուշադրություն դարձնենք երեխաներ այս գծապատկերին։ Եվ ուսումնասիրենք այս երանգյունը, նշենք, այս երանգյունը մենք ուսումնասիրենք։ Այս երանգյան անկյունը, անկյուններից մեկը հավասար է 20 աստիճանի, այս անկյունը հավասար է 40 աստիճանի։ Ինչպես կարելի է գտնել այս անկյունը, պետք է 180-ից հանենք 20-ի և 40-ի գումարը։ Փաստորեն 180-ից հանում ենք 20-ի և 40-ի գումարը։ 180-ից հանում ենք 60, ստացում է 120. Ապա այս անկյունը հավասար է 120 աստիճանի, փորձենք գրել այստեղ 120 աստիճան, մի քիչ մեծ ստացվեց, բայց ոչինչ, հասկանալի է երեխաներ, 120 աստիճանի այս անկյունը, ինչպես կարելի է գտնել 110 աստիճանի և 120 աստիճանի հավասար անկյունների կից անկյունները, այս անկյունը հավասար կլինի 70 աստիճանի, քանի որ կից անկյունների գումարը հավասար է 180 աստիճանի, 180-ից հանում ենք 110-ը, կստանանք այստեղ 70 աստիճան, այստեղ եկեք ես գրեմ այստեղ 70 աստիճան, և այստեղ մենք կստանանք 180-ից հանենք 120, կստանանք 60 աստիճան։ Ուսումնասիրենք այս փոքրիկ երանգյունը, երեխաներ, այս փոքրիկ երանգյունը, ինչ ենք անում, 180 աստիճանից հանում ենք 70-ի և 60-ի գումարը, ստացում է, որ մենք 180-ից հանում ենք 130-ը և ստանում ենք 50 աստիճան։ Ապա ալֆա անկյունը հավասար է 50 աստիճանի և ճիշտ պատասխանն է այստեղ ան։ Կարդում ենք խնդիրը, եթե M և N այնպիսի թվեր են, որ M գումարած N հարաբերած M-ի հավասար է 6/5-ի, ապա M-ը հարաբերած 2M հանած N հավասար է։ Եվ ունենք այստեղ պատասխաններ, ինչպես տեսնում եք, կոտորակներ են 3/5, 5/8 և այլն։ Լուծենք միասին այս խնդիրը։ M գումարած N հարաբերած M-ի հավասար է 6/5-ի։ Երևի դուք հիշում եք, որ այս դեպքում կարելի այսպես ասած խաչաձև կատարել բազմապատկումը։ Գրենք 5 անգամ M plus N անպայման փակագծերում հավասար է 6 անգամ 5-ի։ Հիշենք բաշխական օրենքը և բացենք փակագծերը, ստացվում է 5 M գումարած 5 N հավասար է 6 M-ի։ Եկեք այստեղ արտահայտենք M-ը N-ի օգնությամբ, 5 M-ը կարելի է տեղափոխել այստեղ, կստացվի 6 M հանած 5 M հավասար է M-ի, ապա կստացվի, որ 5 N-ը հավասար է M-ի, եկեք գրենք այսպես, M-ը հավասար է 5 N-ի։ Ունենք այսպիսի կոտորակ, այստեղ գրենք կողքից, M հարաբերած 2 M մինուս N-ի։ Եվ պետք է գտնենք այս կոտորակի արժեքը։ Դրա համար M-ի փոխարեն տեղադրենք 5 N-ը։ Հավասար է 5 N հարաբերած 2 անգամ 5 N և հանած N։ Պարզեցնենք հայտարարը, 2 անգամ 5 N 10 N, 10 N-ից հանած N հավասար է 9 N-ի, ապա այստեղ կարող ենք գրել 9 N և 5 N ունենք համարիչում, կարել է N-ը և N-ը գրճատել և կստացվի այստեղ 5/9, ապա ճիշտ պատասխանն է այստեղ N, 5/9։ Կարդանք հաջորդ խնդիրը, այնպիսի կոտորակներից, որոնց հայտարարը հավասար է 24-ի, քանիսն է
1/3-ից ավել, սակայն 3/4-ից պակաս։ Եվ ունենք այստեղ պատասխանները 5, 6, 7, 8 եւ 9։ Լուծենք այս խնդիրը։ Մեր կոտորակի հայտարարը հավասար է 24-ի։ Եկեք այսպես գրենք 24 եւ չգիտենք համարիչը ինչպիսին ունենք, թող լինի աստղանիշ։ Այս կոտորակը պետք է մեծ լինի 1/3-ից եւ փոքր 3/4-ից։ Այստեղ գրենք 1/3, իսկ այստեղ 3/4։ Որպեսզի մենք գտնենք այն կոտորակները, որոնք մեծ են 1/3-ից եւ փոքր է 3/4-ից, հարկավոր է այս կոտորակները բերել ընդհանուր հայտարարի եւ ավելի լավ է բերել 24-ի հավասար հայտարարի։ Ինչպես ենք լուծում երեխաներ։ Այստեղ գրում ենք 24 եւ այստեղ գրենք 24։ 24-ը բաժանած 3-ի 8, 1 անգամ 8, 8։ Այստեղ ունենք 8/24-րդ։ 24-ը բաժանած 4-ի 6, 3 անգամ 6, 18։ 18։ Եկեք այստեղ գրենք մեր աստղանիշը հարաբերած 24-ի։ Որ թվերի դեպքում մեր այս կոտորակը կգտնվի 8/24-ի եւ 18/24-ի միջեւ։ Եկեք դուրս գրենք բոլոր այս թվերը։ 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16 եւ 17. 18-ը չենք կարող վերցնել, հաշվենք 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9. 9 թիվ ունենք, ապա 9 այդպիսի կոտորակ ունենք, որի հայտարարը հավասար է 24-ի եւ այն մեծ է 8/24-ից, սակայն փոքր է 18/24-ից։ Ապա այստեղ ճիշտ պատասխանն է Ն, 9։ Կարդանք հաջորդ խնդիրը։ Երկու քառակուսիների պարագծերի գումարը 40 սանտիմետր է։ Ինչի է հավասար այս քառակուսիների մակերեսների գումարը, եթե դրանց կողմերի հարաբերությունը 2:3 է։ Ունենք փաստորեն երկու քառակուսի։ Եկեք գծենք այդ քառակուսիները։ Եվ ինչ մեծ քառակուսի գծենք։ Մոտավորապես իհարկե, եւ գիտենք, որ կողմերը հարաբերվում են ինչպես 2:3-ի։ Եկեք նշանակենք այս փոքրիկ քառակուսու կողմը 2m, 2m, իսկ մեծ քառակուսու կողմը 3m, քանի որ հարաբերություններ, ինչպես դուք հիշում եք, 2:3-ի։ Մենք գիտենք, որ այս քառակուսիների պարագծերի գումարը հավասար է 40 սանտիմետրի։ Եկեք սկզբից արտահայտենք փոքր քառակուսու պարագիծը։ P առաջինը, եկեք այսպես նշանակենք, 4 անգամ 2m։ Հավասար է 8m-ի։ Եվ այստեղ գրենք P երկրորդը, երկրորդ քառակուսու պարագիծը 4 անգամ 3m։ Հավասար է 12m-ի։ Եվ մենք գիտենք, որ այս պարագծերի գումարը հավասար է 40 սանտիմետրի։ Կազմենք փոքրիկ հեշտ հավասարում։ 8m գումարած 12m հավասար է 40-ի։ Այստեղ ստանում ենք 20m հավասար է 40-ի։ Եվ m-ի գտնելու համար 40-ը բաժանում ենք 20-ի, ստանում ենք 2, պարզ է։ Իսկ մեզանից պահանջվում է գտնել այս քառակուսիների մակերեսների գումարը։ Սկզբից գտնենք կողմը։ Այստեղ կողմը հավասար կլինի 2 անգամ 2, 4-ի։ Ապա մակերեսը այս առաջինը նշանակենք, այս 1, կլինի 4-ի քառակուսի, 16։ Այստեղ կողմը հավասար կլինի 3 անգամ 2, 6-ի, համապատասխանաբար մակերեսը կլինի 6-ի քառակուսի, հավասարը 36-ի։ Մեզանից պահանջվում է գտնել մակերեսների գումարը, գտնենք 16-ին
Gumarat 36. Havasare 52. Nu կարող ենք այստեղ գրել սանտիմետր քառակուսի. Ապա ճիշտ պատասխանը այստեղ բեն 52 քառակուսի սանտիմետր. Քանի անգամ կկրճատվի դրական թիվը, եթե նրանից հանենք իր 1/3-ը. Ունենք դրական թիվ և պետք է հանենք այդ թվից 1/3-ը, այդ թվի 1/3-ը։ Լուծենք միասին։ Նշանակենք մեր դրական թիվը m տարով, փոքրատար m։ Եվ այս թվից մենք հանում ենք նրա 1/3-ը, ինչպես ենք գրում, հանած 1/3 m։ Ինչ ենք ստանում։ Եթե m-ի առջև ունենք ոչինչ գրած, ապա համարում ենք, որ գործակիցը հավասար է 1-ի։ 1-ից հանում ենք 1/3 փաստորեն։ Եվ ստացվում է 2/3 m։ 2/3 m։ Մենք պետք է գտնենք, թե քանի անգամ կկրճատվի թիվը, այո, ապա ինչ ենք անում երեխաներ այս դեպքում։ Պետք է m-ը բաժանել 2/3 m-ի։ M-ը բաժանած 2/3 m-ի։ Պարզ է, որ m-ն ու m-ը մենք կարող ենք կրճատել, մնում է 1-ը բաժանած 2/3-ի։ Ապա 1-ը բազմապատկում ենք 2/3-ի հակադարձով, ստացվում է 3/3, և դա հավասար է 1.5 տասնորդականի։ Ապա այստեղ ճիշտ պատասխանն է ան 1.5 տասնորդական անգամ։ Կարդանք հաջորդ խնդիրը։ Տրված է թվային 2 հաջորդականություն. -6, 1.4 տասնորդական, -2 և 7։ Եվ երկրորդ հաջորդականությունը -0.9 տասնորդական, 4.2 տասնորդական, -10, 8.4 տասնորդական և 0։ Դիցուք A թիվը առաջին հաջորդականության որևէ մեկ անդամ է, իսկ B-ն երկրորդ հաջորդականության։ Առնվազն կարևոր է այդ բառը, ինչի կարող է հավասար լինել A-ից հանած B, A-B։ Այս տարբերության արժեքը պետք է գտնենք։ Ինչ ենք անում այդ դեպքում երեխաներ։ Ունենք -6, 1.4, -2 և 7։ Որ թիվը ընտրենք այստեղից։ Եկեք մտածենք։ Եթե ունենք տարբերություն A-ից հանած B, որ դեպքում այս տարբերությունը կլինի որքանով հնարավոր է փոքր։ Ան պետք է լինի որքանով հնարավոր է փոքր, իսկ բեն որքանով հնարավոր է մեծ։ Ընտրենք առաջին հաջորդականությունից ամենափոքր թիվը։ Այդ թիվը -6 է, -6։ Եվ երկրորդ հաջորդականությունից ընտրենք ամենամեծ թիվը։ Ամենամեծ թիվը այստեղ 8.4 տասնորդական է։ Եվ կատարենք գործողությունը, եթե երկու թիվն էլ բացասական է, դուք գիտեք, որ գումարում ենք այս թվերի մոդուլները և նշում ենք մինուսը, առաջը դնում ենք մինուս նշանը։ Հաշվենք, կստացվի -14.4 տասնորդական։ Եվ այս պատասխանը այդ դեպքում ճիշտ պատասխանն է բեն, -14.4 տասնորդական։ Սիրելի երեխաներ, այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Կհանդիպենք, հաջողություն։